Բարև ձեզ, Արիա հեռուստաընկերության եթերում շտապ օգնությունն է հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա թեմայի մասին նախ փոքր տեսանյութը դիտեք։ Առողջապահության նախարարությունն անհանգստացած է, աշխարում դիֆթերիա հիվանդության վերադարձ է նկատվում, Վենեսուելա, Ուկրաինա, Հնդկաստան, Հարավային Աֆրիկա և Եմեն։ Սրանք այն երկրներն են, որտեղ վերջին շաբաթներին հիվանդության դեպքեր են գրանցվել։ Օրինակ Հնդկաստանում 147 դեպք, 18-ը մահվան ելքով։ Սա օդակաթիլային ճանապարհով տարածվող վտանգավոր վարակ է։ Բավական է հիվանդահազակ ամփրշտա առողջ մարդկանց կողքին և վարակումն անխուսափելի է։ Հատկապես եթե մարդիկ պատվաստված չեն պահպանում հիգենայի կանոնները և օրվա մեծ մասն անց են կացնում փակ սենյակներում։ Հիվանդությունն սկսվում է կոկորդի ցավով, հազով ու ջերմությամբ։ Հետագայում միկրոբի արտադրած թույները այրյան միջոցով հասնում են բոլոր օրգան համակարգերին և ախտահարում դրանք։ Տիրախում են հատկապես սիրտն ու նյարդերը։ Եթե նույնիսկ վաղ փուլերում սկսվի դիֆթերիայի բուժումը, բարդություններից խուսափել միշտ չի հաջողվի, քանի որ դեպքերի 10%-ում ելքը մահացու է լինում։ Հաշվի առնելով այս ամենը, նախարարությունը հորդորում է լինել ավելի զգոն պատվաստվել դիֆթերիայի դեմ, եթե վերջին 10 տարվա ընթացքում չեք պատվաստվել, և իհարկե շարունակել կանոնավոր պատվաստումների տանել երեխաներին, քանի որ չպատվաստված ցանկացած մարդ, այդ թվում և երեխաները, խոցելի են։ Ինչ մանրեներ են դրանք, ինչպես և ինչ պայմաններում են ակտիվանում, որքան ժամանակ է հիվանդությունից խուսափելու երաշխիք տալիս պատվաստումը և ինչ միջոցներով են փորձում բուժել այն աշխարհի տարբեր երկրներում։ Եվ այսպես այսօր մենք սիրով տաղավար ենք հրավիրել մանրեաբան, բժշկական գիտությունների թեկնածու, առողջապահության ազգային ինստիտուտի մանրեաբանական հետազոտությունների գիտագործնական կենտրոնի ղեկավար Սիլվա Գաբրիելյանին և խոսելու ենք դիֆթերիայի մասին, հարգելի հեռուստադիտողներ, վերջերս առողջապահության նախարարությունը անհանգստություն էր արտահայտել այն առիթով, որ աշխարհի մի շարք երկրներում կարծես դիֆթերիան վերադառնում է, ակտիվանում է և չի բացառվում, որ այն գա նաև նորից Հայաստան։ Փորձենք հասկանալ, թե ինչ հիվանդություն է դա, ինչու է այդքան կարևոր և այդքան անհրաժեշտ պատվաստվել այս հիվանդության դեմ։ Բարև ձեզ, բժշկուհի, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք։ Բժշկուհի, վերջին անգամ Հայաստանում դիֆթերիայի մասին շատ ակտիվ խոսում էին և դեպքեր էլ գրանցվել էին, որ թվականին, եթե չեմ սխալվում, 90-ականներին, այո։ Այո, նախ շնորհակալություն հրավերի համար, ես համարում եմ, որ այս խոսակցությունը պետք է տեղի ունենար և այս հանդիպումը պետք է տեղի ունենար շատ վաղ, մի քիչ ուշացված է, բայց ավելի լավ գոնե ուշացված, քան երբեք։ Այո։ Ինչ վերաբերվում է դիֆթերիայի վերջին դեպքերին և Հայաստանի ներառվածությանը տվյալ հիվանդության զանգվածային ինչ-որ հիվանդացությանը, այո, կներեք, դա անցած դարի արդեն, այսինքն 1993-94-95 միջև մոտավորապես 97-8 թվականները և արդեն դեպի 2000 թվականները ոչ մի դեպք Հայաստանում չի գրանցվել։ Այդ ժամանակ նաև մահվան դեպքեր եղան, բժշկուհի ընդհանուր առմամբ ինչ-որ թիվ արդեն հստակ կար, թե քանի հոգի վարակվեց, և ի՞նչն էր խնդիրը, միայն չպատվաստվելը, թե որոշակի տարիքային խմբերում չպատվաստվելը, ի՞նչ է ցույց տալիս վիճակագրությունը, ովքեր էին ավելի շատ թիրախում։ Այսպես կոչված է համաճարակային ժամանակահատվածում, որը համարվում էր 93-95-96 թվականները, Հայաստանում գրանցվել է 112 դեպք։ Այո։ 112 դեպքից մենք ունենք հետազոտություններ, որը ցույց են տալիս, որ 112 դեպքից քանիսն են եղել մեծահասակների շրջանում, քանիսն են եղել փոքրերի շրջանում։ Հետազոտությունների ընթացքում նաև պարզաբանվել է պատվաստվածության աստիճանը, այսինքն իմունիզացիայի իմունիտետի անամնեզը, ավելի շուտ վակցինացիոն անամնեզը։ Արդյոք պատվաստված են եղել մարդիկ, թե պատվաստված չեն եղել։ Եվ ինչ է պարզվել։ Եվ պարզվեց այն, որ հիմնական մասը, որոնք հիվանդացել են, և հիմնական մասը, որոնք հիվանդացել են բավականին ծանր,
ընթացքով դրանք եղել են ոչ պատվաստվածներ։ Երեխաներ թե մեծահասակ։ Եղել են դեպքեր երեխաների շրջանում, եղել են դեպքեր մեծահասակների շրջանում, մենք ունենք տվյալներ այդ տարիքային խմբերի հետ կապված, մոտավորապես 4% 90 թվականից մինչև 2008 թվականի դեպքերի հետ կապված, 4% եղել է փոքրահասակ երեխաների շրջանում, մինչև 3 տարեկան, 3-ից 6 տարեկանը մոտավորապես 11%, 7-ից 14 տարեկանը 34% և 14-ից բարձր 51%. Այսինքն հիմնականում մեծահասակներն են եղել իրավ։ Հիմնականում դրանք եղել են մեծահասակները և անկախ նրանից, որ այս հիվանդացությունը մենք համարում ենք մանկական հիվանդացություն։ Չէ՞ որ ասում են, որ դիֆթերիան ավելի շատ մանկական հիվանդություն է և երեխաներին է ավելի շատ սպառնում, ինչպես է, որ 14 տարեկաններից բարձրեր այս դեպքում ավելի շատ են ընկալունակ եղել այս հիվանդության նկատմամբ, և հավանաբար հենց սա հաշվի առնելով է նաև, որ հիմա առողջապահության նախարարությունը հորդորում է, որ մեծահասակները, ովքեր վերջին 10 տարվա ընթացքում չեն պատվաստվել, չեն ստացել դիֆթերիայի դեմ պատվաստում, անպայման գնան այդ քայլին։ Որպեսզի մի քիչ ավելի պարզ լինի ինչի մասն է խոսքը, ես ասեմ, որ հիվանդությունը ակտուալ է լինում այն երկրներում, այն տարածաշրջաններում, որտեղ ազգաբնակչությունը ամբողջովին պատվաստված չի։ Այսինքն, որպեսզի հարուցիչը, կոլինոբակտերիում դիֆթերիան, որը դիֆթերիայի հարուցիչն է համարվում, որպեսզի նա հիվանդություն առաջացնի, ակտիվ հիվանդություն, նա պատվաստվածների տոկոսը պետք է կազմի ամբողջ ազգաբնակչության առնվազն 95% ոչ պակաս։ Ամբողջ ազգաբնակչության։ Իսկ քանի որ մեր մոտ հիմնականում պատվաստվածության մեջ ներգրաված են երեխաները, դա ընդհանուր ազգաբնակչության պատվաստվածների թվից կազմում է ընդամենը 20%-ը։ Այո։ Եվ դուք պատկերացրեք, որ այդ 20%-ից այն կողմ, այսինքն 80% ազգաբնակչության պատվաստված չեն։ Եվ բնականաբար շրջանառության համար բավարարելի պայմաններ են ստեղծում։ Միանշանակ, երբ որ ազգաբնակչությունը պատվաստված չէ և չունի իմունիտետ, բնական է, որ հարուցիչը, եթե ինչ-ինչ տեղից հայտնվի մեր երկրում, բավական է շատ չնչին քանակությամբ այդ հարուցիչի, և նա շատ հեշտությամբ կարող է տարածվել ամբողջ ազգաբնակչության շարքում։ Հասկանալի։ Որպեսզի պարզ լինի, ինչի մասին է խոսքը։ Ինչի մասին ենք, այո, խոսում, դա է ուզում հարցնել բժշկուհի։ Եթե պատվաստված է մարդը կամ չի պատվաստված, և նրա օրգանիզմում հայտնվում է այդ բակտերիան, դիֆթերիան առաջացնող մանրեն, ինչ է կատարվում։ Մենք դիֆթերիայի մասին շատ հաճախ շատ քիչ պատկերացում ունենք, և ընդհանրապես գիտենք, որ դա սկսում է ախտահարել առաջին հերթին կոկորդի հատվածը, նշագեղձերը, և հետո հնարավոր է նաև, ինչպես ժողովուրդն է ասում, սրտին տահա, սիրտը վնասի, բայց ինչ է կատարվում, եթե ավելի մանր մակարդակով դիտարկենք, դուք շատ վաղուց հենց այս հարցով եք զբաղվում ձեր լաբորատորիայում, և ամենալավը կբացատրեք, թե ինչն է հարցը։ Ուրեմն նախ ասեմ, որ դիֆթերիա հիվանդությունը դա օդակաթիլային վարակ է։ Հիվանդությունը առաջանալու համար անհրաժեշտ է, որ լինի հարուցիչը։ Հարուցիչը արտադրած տարբեր մետաբոլիտներից ամենահիմնական կոմպոնենտը, որը պատճառն է լինում հիվանդության, դա արտաթույնն է։ Բավականին կոնկրետ որոշ բնութագրերով, և այլն արտաթույն է։ Դա արտաթույններից, բնության մեջ հայտնի արտաթույններից գրեթե, եթե ոչ առաջին, ապա երկրորդն է, բոտուլինոտոքսինից հետո ամենա արագ ազդեցությամբ և ամենա բարդ ազդեցությամբ տոքսինն է։ Այո։ Այդ իսկ պատճառով ուրեմն պետք են լինեն ինչ-որ մեխանիզմներ, որ մենք դրա առջևն առնենք, կանգնեցնենք այդ երևույթը։ Ինչ է կատարվում։ Հիվանդությունը առաջանում է, երբ որ մենք ունենք ընկալունակ անձնավորություն և մենք չունենք հակամարմիններ այդ արտաթույնը հակաթույնի նկատմամբ։ Հիմա տեսեք, եթե արտաթույնի, այո, էկզոտոքսին այսպես կոչվող, ուրեմն եթե մենք ունենանք մի կողմից կանգնած մարդիկ, որոնք պատվաստված են,
ինչ բան է պատվաստվածությունը, այսինքն մենք օրգանիզմ ենք ներմուծում կոնկրետ այդ հակամարմինները արդեն պատրաստ ոչ, մենք հակամարմինները չէ, մենք անտիգենն ենք ներմուծում մեր օրգանիզմ, այսինքն տոքսինը որոշակի ձևով մշակված եւ այլն, այդ տոքսինի նկատմամբ մեր օրգանիզմը ստեղծում է հակամարմիններ։ Այդ հակամարմինների ստեղծման համար անհրաժեշտ է պատվաստումից առնվազն անցնի 1-1.5 ամիս, ոչ պակաս 2 ամիս, որպեսզի մեր օրգանիզմում այնքան հակամարմիններ ստեղծվեն, որ նրանք ի վիճակի լինեն չեզոքացնել վարակման պարագայում այն հակաթույնը, որը հարուցիչը առաջացնում է։ Այո։ Հարուցի չընկնելով մեր օրգանիզմը, նա տեղական հարուցիչը սովորաբար բնության մեջ կա, թե հարուցիչը դա զուտ մարդկանց շրջանակներում որոշակի տեսակներ կան, ասենք կորինե բակտերիա ցեղին վերաբերվող, որը էլի նմանատիպ արտաթույն են արտադրում, դա կորինե բակտերիում ուլցերանսն է եւ ֆսևդա տուբերկուլոզիս, այսպես կոչվող ուլցերանսը ավելի շատ եւ ֆսևդա տուբերկուլոզիսը հանդիպում է կենթանիների շրջանակում, շրջանում մասնավորապես օրինակ երևի լսած կլինեն բոլորը մաստիտ կարով։ Այո։ Մաստիտ հայերեն չեմ կարող ասել այս պահին, մաստիտ կարով, եւ մենք կարող ենք նաեւ այդ վարակը ստանալ եւ իհարկե այն ծանրության հիվանդացություն չլինի, բայց նմանատիպ կլինիկայով պատկեր հնարավոր է, որ լինի անգամ այդ դեպքում վարակը։ Եվ անպայման պրոցեսը սկսվում է հենց նշագեղձերից։ Ես շարունակեմ, այո, ես հիմա տեսեք ինչ է կատարվում մարդու օրգանիզմում, կան որոշակի բջիջներ, որոնց նկատմամբ հարուցիչը կարող է տեղակայվել այդ բջիջների վրա։ Այո։ Եթե չխորանանք մասնագիտական ավելի նրբությունների, ապա պարզ հանրամատչելի ձևով ստացվում է այնպես, որ այդ բջիջները, զգայուն այդ բջիջները, նրանք տեղակայվում են տարբեր հատվածներում, որոշ հատվածներում նրանց քանակությունը կարող է շատ լինել, ռեցեպտերը ես սպեցիֆիկ ռեցեպտերներ, որոշ հատվածներում նրանք շատ են լինում, որոշ հատվածներում չեն լինում, եւ մասնավորապես ասենք թե նշիկների, գեղձերի վրա, վերին շնչուղիներում, ասենք քիթ կոկորտում, ամպանում եւ ելի ուրիշ հատվածներում մարդու օրգանիզմի աչքի լորձաթաղանթի վրա, քթի լորձաթաղանթի, մաշկի որոշակի մանավանդ վնասված մաշկի որոշակի հատվածներում նման բջիջներ կան, եւ փաստորեն դա պայման է ստեղծում, որպեսզի հարուցիչը, այո, հարուցիչը նստի տեղակայվի այդտեղ, դրանից հետո արդեն սկսում է այդ իր արտաթույնի անջատելու պարագան։ Հիմա եթե մարդ պատրաստված է, պատրաստված է կներեք, ուրեմն նա ունի արդեն հակաթույն։ Ահա։ Այդ թույնը, երբ որ ներեմուծում նշիկների մեջ, հետո շարունակաբար արդեն ընկնում է արյան միջոցով, ընկնում է տարբեր օրգան համակարգեր, ինչու՞մն է նրա բացական դերը եւ ամբողջ ախտապաթոգենեզը հիվանդության, որ այդ թույնը, երբ որ ընկնում է այդ օրգանների մեջ եւ մեր առանձին բջիջների մեջ, նա կանգնեցնում է սպիտակուցային սինթեզը։ Ահա։ Իսկ ցանկացած բջիջ, եթե սպիտակուցային RNA-ի վրա կառուցվածքային բաղադրիչ է, եթե նա դադարեցնում է այդ սպիտակուցային, ընդհատում է սպիտակուցային սինթեզը եւ սպիտակուցային շղթանչի երկարանում, բնական է արդեն միանշանակ միանգամից արդեն դադարում է այդ բջիջը գոյություն ունենալուց։ Դա է հիմնական պաթոգենեզը։ Իսկ նրա հարթակին դրսևորումները, թե ինչ նշիկներ, եւ հետո որ օրգաններն են ավելի շատ թիրախավորվում, թիրախավորված են իհարկե ամենահաճախ ձևը դիֆթերիայի, որ հանդիպում է, դա իհարկե վերին շնչուղիների հետ է կապված, մասնավորապես ավելի հաճախ դա նշիկների հետ է կապված լինում։ 99% հիվանդացության մոտավորապես լինում են կապված այդ հատվածի հետ։ Սակայն կան եւ եզակի եւ հետաքրքիր դեպքեր, մասնավորապես աչքի դիֆթերիայի հանդիպում, լորձաթաղանթի, քթի յուրահատկություն կա քթի հետ կապված, որ սովորաբար ախտահարվում է մեկ քթու բանը, քթանցքը, քթանցքը, մեկ քթանցքը, միակուղմանի է լինում, կարող են սեռական օրգանների ախտահարում առաջացնել եւ իսկ երբ արդեն հիվանդությունն է ընթացքի մեջ եւ բարդությունները
առաջին հերթին որտեղ են արտահայտվում այդ տեսակետը, որ սրտի վրա է ազդում, ճիշտ տեսակետը, եւ այլ որ օրգանները կարող են ընդգրկվել process-ում։ Մենք գիտենք, որ սա շատ հաճախ մահացու ելքով հիվանդություն է, եւ ուզում եմ հասկանալ, հնարավոր է ինչ որ բուժական միջոցառումներ վաղ հայտնաբերման դեպքում արդյունավետ ունենալ, եւ որոնք են այդ ճանապարհները։ Ուրեմն դուք շատ ճիշտ ասեցիք, վաղ հայտնաբերման դեպքում ձիվծերանան եզակի հիվանդություններից է, երևի ինֆեկցիոն հիվանդություններից է, որի համար վաղ հայտնաբերումը խիստ կարևոր է։ Ինչքան շուտ, ես մի քիչ առաջ նշեցի, չէ, եւ առաջին 30 րոպեն է, երբ որ ձիվծերայի տոքսինը կարող է հետադարձ կապվել։ Այո։ Եթե նա այդ 30 րոպեվա ընթացքում չի կապվում եւ արդեն ներեթափանցում արյան մեջ եւ արդեն գնում է դեպի բջիջները, արդեն կանգնեցնել այդ process, արդեն ներմուծված արտաթույնի հետ մենք ոչինչ չենք կարողանել։ Բայց միթե հնարավոր է առաջին 30 րոպեում դա հասկանալ եւ դե չէ, հիմա մենք գալիս ենք պատվաստմանը։ Ահա, այսինքն պետք է կանխարգելել ոչ թե բուժման վրա։ Իհարկե, իհարկե, եթե մարդ պատվաստված չէ, նրան պետք է աշխատել կլինիկորեն այդ պատկերը տեսնելուց, դա արդեն կլինիցիստի հմուտ, կլինիցիստի շնորը կլինի, եթե շատ վաղ ինքը կարողանա ենթադրի ձիվծերա եւ նշանակի հակաձիվծերային շիճուկ, բուժական, այսինքն դա առանձին պատրաստի գոյություն ունեցող հակամարմին է։ Նույն պատվաստանյութը չէ։ Դա պատվաստանյութ չէ։ Մենք պատվաստանյութը մեր անտիգեն է։ Այո, որը տալիս ենք, որովհետև մարդիկ շատ հաճախ մտածում են, որ հենց հիվանդության պահին, հա, եթե արդեն հայտնաբերվել է, թեկուզ ոչ դիֆտերիայի օրինակը, որովհետև սա եւ վերջին շրջանում գոնե չի հանդիպում, բայց օրինակ հասարակ գրիպի դեպքում մտածում են, որ հենց հիվանդության ժամանակ պատվաստվելը հարցը կլուծի, բայց իրական ոչ, մեր իմուն համակարգը պետք է աշխատի։ Մենք ներենք մուծում որոշակի անտիգեն, ուրեմն պետք է ժամանակ անցնի, որպեսզի մեր իմուն համակարգը պատասխան ձևով արտադրի հակամարմինները։ Այո։ Դրա համար ցանկացած պատվաստում պահանջում հետադարձ հետո ժամանակ։ Դիֆտերիա պարագայում առնվազն 1-1.5 ամիս ոչ պակաս։ Ուրեմն պետք է պատվաստված լինենք, եւ հետո, եթե մենք վերադառնանք հիմա ինչպես է եւ ինչ օրգանների մասին է խոսքը որպես բարդություն, եթե վաղ ախտորոշումը իրականացվել է եւ մարդը պատվաստված չի, նրան կարելի անմիջապես նշանակել սպეციფიկ բուժում։ Այո։ Սպეციფიկ բուժումը ենթադրում է հակադիֆտերիային շիճուկի ներարկում։ Այս պարագայում անտիբիոտիկները արդեն ակտուալ չեն, որովհետև խոսքը գնում է ոչ թե միկրոբի մասին, բակտերիայի մասին, այլ նրա արտաթույնի։ Մեր նպատակն է կապել այդ արտաթույնը, որպեսզի նա չմտնի բջիջները եւ չսկսի այդ սպիտակուցային, այո, այդ գործողությունները։ Իսկ ինչ վերաբերում է պատվաստվածներին, հիմա դուք տեսեք, մենք փաստորեն պատվաստվելով ինքներս մեր համար ստեղծում ենք մեր հակաշիճուկը։ Եվ եթե անգամ մենք հանդիպում ենք այդ հարուցիչին եւ նրա տոքսիգեն տարբերակին իհարկե, եթե մենք հանդիպում ենք այդ հարուցիչին եւ նա սկսում է, ուզում է, ցանկանում է արդեն այդ պաթոգենետիկ մեխանիզմները միացնել, դրա դեպքում է, որ այդ 30 րոպեն արդեն աշխատում է։ Մենք ունենք պատրաստի հակամարմիններ։ Մեր օրգանիզմը ինքը կպայքարի դրա դեմ։ Բժշկուհի, եթե մեկ անգամ պատվաստվում է մարդը, ես հիշում եմ, որ պատվաստումների օրացույցում երեխաների դեպքում դիֆթերիայի նկատմամբ մի քանի անգամ է դա լինում, ոչ թե մեկ անգամ, որովհետև այստեղ հայտարարության մեջ նախարարությունը 10 տարվա ընթացքում չպատվաստվածներին է դիմում, բայց երեխան մի քանի ամսական է, բայց արդեն մի քանի անգամ պատվաստվում է, ճիշտ է դրա նկատմամբ։ Ուզում եմ հասկանալ, թե որքան է երաշխիքը, դա տարբեր տարիքներում տարբեր ժամանակահատվածային երաշխիք է տալիս պատվաստանյութ, այսինքն եթե 14 տարեկանից հետո 10 տարին մեկ պատվաստվի, կլինի նույնքան պաշտպանված, որքան նորածինը մի քանի անգամ մինչև կյանքի առաջին կամ երկրորդ տարին։ Մենք հիմնականում բազային այդ պատվաստումը փոքրահասակների մոտ կատարում ենք, դրանից հետո յուրաքանչյուր 10 տարին մեկ անում ենք, ինչու համար։ Բանը նրանում է, որ ամեն պատվաստումից հետո յուրաքանչյուր 2 տարին մեկ կամ յուրաքանչյուր տարի, եթե մի քիչ ավելի կարճացնենք ժամանակահատվածը, հակամարմինների ազդեցության ուժը
պակասում է։ Ունենք որոշակի բազա եւ մենք բազա մենք ունենք, մենք ակտիվացնում ենք, որպեսզի շատացնենք այն հակամարմինների քանակը, գույցուն ունեն բարձրավիտ հակամարմիններ ցածրավիտությամբ, բարձրավիտը, որոնք ավելի լավ հեշտ եւ ամուր կապում են այդ արտաթույնը։ Թույլ ավիդությամբ, հիմա երբ որ տարիներ առաջ են գնում, պատվաստված տարիներից սկսած, ինչքան դեպի առաջ այդ ժամանակահատվածը պակասում է, այնքան պակասում է բարձր ավիդություն ունեցող հակամարմինները։ Այսինքն նա պատվաստված է, բայց իմունիզացված չէ լիարժեք։ Դրա համար դուք նշեցիք, որ իմունիզացման մակարդակ գոյություն ունի եւ դա պետք է կյանքի ընթացքում աշխատել պահանջի։ Շատ շնորհակալ եմ բժշկուհի, մեր ժամանակը շատ արագ սպառվեց, հուսամ դիտողները ուշադիր կլսեն եւ գիտնականի խոսքով այսքան տարիներ զբաղվում է դիֆթերիայի հարուցչի հարցերով գիտական եւ կգնան իսկապես պատվաստվելու։ Շնորհակալություն։ Ես կցանկանայի դիմեի իրոք մեր ազգապնակչությանը, որ պատվաստվեք անպայման։ Երևի թե սա ամենավտանգավոր հիվանդացություններից մեկն է, որի դեպքում միայն եւ միայն պատվաստվածությունը կարող է փրկել իրավիճակը։ Այո։ Հասկանալի է, շատ շնորհակալ եմ, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ մեր տաղավարում մեր բժշկական գիտությունների թեկնածու մանրեաբան Սիլվա Գաբրիելյանը եւ մենք խոսում էինք դիֆթերիայի մասին, եթե նորից եք ուզում լսել հաղորդումը, պարզապես YouTube-ում հայատարփ ընտրեք շտապ օգնություն Արարատ հեռուստաընկերություն եւ բժշկուհու անուն ազգանունը։ Մինչ հանդիպում, առողջ եղեք։